Ալավերդու համար մեկ հիմնական դպրոցի դահլիճում ամեն ինչ պատրաստ է շրջանավարտների հրաժեշտի միջոցառումն անցկացնելու համար. ծաղիկներ, զանգեր, ավարտական վկայականներ, 9-րդ ցիները վերջին զանգի վերջին փորձն են անում։ Նրանց ճանապարհները տարբեր են ավագ դպրոց, քոլեջ և ուսումնարան։ Գորգիշյանն ուսումը կշարունակի Վանաձորում, նա ընտրել է ատամնատեխնիկի մասնագիտությունը։ Սիրած մասնագիտություններից մեկն է։ Մեր քաղաքում չկա իմ ուզած մասնագիտությամբ շարունակող քոլեջ, եւ եթե կգնեմ ավագ դպրոց հումանիտար հոսքով։ Դպրոցին հրաժեշտ տալուն մեկ օրից էլ քիչ ժամանակ է մնացել։ Շրջանավարտները թեև ոգևորված են, բայց համոզված վաղը նաև տխրելու առիթ են ունենալու, որովհետև դպրոցն ուսուցիչներն իրենց համար հարազատ ու անփոխարինելի են դարձել։ Ակտիվ ենք շատ, ճիշտ է, տխրություն կա, բայց ուրախությունը խառնվածա տխրության հետ միասին, փորձերը շատ հետաքրքիր են ասնում ես մոտ։ Թեմաները դպրոց, ուսուցիչ, հայրենիք, ծնողներ, ընկերներ, այն ամեն ինչը ինչ իրենց դաստիարակում է հայրենասիրությամբ, ընկերասիրությամբ։ Դասղեկ Գոհար Մուրադյանի համար էլ դժվար է բաժանվել իր սաներից, ասում է հիմնական դպրոցում շատ աշխատանք են տանում աշակերտներին կրթելու եւ դաստիարակելու ուղղությամբ, նաեւ փայփայում հարազատ երեխայի պես։ Ու գալիս է ժամանակը, երբ նրանց պետք է ճանապարել այլ կրթօջախ։ Ուսուցչուհին վստահ է, իրենց սաներն այս դպրոցի պատիվն ամենտեղ բարձր են պահելու, իսկ ինչ վերաբերում է մասնագիտական կողմնորոշմանը, ապա դասղեկը հավելում է. «Խելացի սերունդը գիտեն, թե կյանքից ինչ են ուզում»։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։